Ես ցած մնա այս դիսկը կնստի բանկանի, իհարկե կտասել են կատուկով աշխատել են, նոր ծրավրա ասպորտապատման աշխատանության է, բայց հիմնական մեզ ծրագիրը նաև, որ ինչպես ազնարարել եք, ես գետերի սեր գետեր կոշվածները, որտեր ուների խնդիր կա, հենապատերի խնդիր կա, դրանք զուգահեռ ուսումնասիրվեն, աշխատանքները սկսվել են, բայց ենթադրաբար ահագին ժամանակ կխլ են, Ես միջև ես կուլը մենակ ստեղ առած գործը, ընդեղ տեսա աշխատում։ Ին մի հատ էլ կա առած։ Ես աշխատում կարդում։ Չորսը մեզ տեղ։ Մինել են հեմ լեցի վրա էլ են ենք աշխատում։ Ու իմնական ուծումը կտանք է տեղյալք էր մեր կանապած վասարկովներ էր մեր ունեցած պայմանակրում, կակ էր էր, որ էր հատվածում, եթե ես միսի դեղտեր լինի, ոն Ագին հարց կտուցվի։ Մենց այվ է, ուն անդեղ այվ է։ Այդ տուն անդեղ էր, չէ։ Այդ մի տան հատուսման հարց են, որը ինքը այդ մգևոների մեջա, ուսում ուտ կարանքուսի է մեծ ուրեսքում, աշխատի կանի, ուջա։ Եղաց։